իրավական շփոթ։ Օֆշորային սկանդալներ եւ պետական գնումներ պետք է բացառվեն կոռուպցիոն ռիսկերը։ Ինչ խնդիրներ կան դատական ակտերի կատարման համակարգում փաստաբանների դիտակետից։ Տարիներ շարունակ թե մամուլում թե ազգային ժողովի ամբիոնից բարձրաձայնվում էր այն խնդիրը, որ դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը խոշոր գնումներ է կատարում Catherine Group ընկերությունից։ Սակայն պատկան մարմինները բացառում էին գլխավոր հարկադիր կատարողի կապն այս ընկերության հետ, որևէ կերպ չփարատելով կասկածները։ Շահերի բախման այս խնդրին անդրադարձել է Աստղիկ Կարապետյանը։ Մարամասնյան ռեպորտաժում։ Դեռևս նախորդ տարվա հուլիսին հրապարակել էինք, որ ԴՀԿ ծառայությունը ավտոմեքենաների վերանորոգման ծառայությունների պայմանագիր է կնքել Catherine Group ընկերության հետ եւ վճարել ավելի քան 3 միլիոն դրամ։ Այս ընկերության հիմնադիրը արդեն նախկին գլխավոր հարկադիր կատարող Միհրան Պողոսյանն է։ Ես համոզված եմ, որ նախ իրավաբանական զուտ չոր, այսպես ասենք, իրավաբանական կողմից ընկերությունը չեմ պատկանել պարոն Պողոսյանին։ Ձևակերպված հաստատ այլ մարդկանց անունով են, և դժվար թե պարոն Պողոսյանը լինելով գլխավոր հարկադիր կատարող ինքն իրեն իր բաժնամասերը ունենալու պայմաններում ուղղակի իր անվան դա ձեռք կբերեր, բայց իմ կարծիքով դա չի իրականը։ Այո, իրավաբանական անձանց ռեգիստրում այս ընկերության մասնակիցների թվում Միհրան Պողոսյանի անունը այլևս չկա։ Ընկերության միակ բաժնետերը պանամական օֆշորում գրանցված մի ընկերություն է, իսկ թե ով է կանգնած այդ ընկերության հետևում, նույնիսկ բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովը լռում է։ Հանձնաժողովին ի դեպ այս հարցով դիմել էինք, սակայն այն շահերի բախման խնդիր չէր տեսել, իսկ կասկածները շարունակվում են օդում կախված մնալ։ Ենթադրենք կատարվել է Catherine-ից, դե բնականաբար սա շատ մեծ կոռուպցիոն երևույթ է, այսինքն կոռուպցիոն ակնհայտ մեխանիզմ է այստեղ գործել, ու այստեղ մարդիկ պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Այսինքն այստեղ ինձ թվում է երկու կարծիք չկա։ Եթե կան այդ ապացույցները, օրինակի համար գնումների հետ կապված, եթե մենք տեսնում ենք, որ Catherine-ն է օրինակ մատակարարել եւ այլն եւ այլն, ուրեմն այստեղ արդեն բնականաբար մարդիկ պետք է պատժվեն։ Ու այո, ոչ միայն մամուլում, այլ նաև ազգային ժողովում նույն, բազմիցս տարբեր պատգամավորների կողմից բարձացվել է հարցը, որ կոնկրետ Միրան Պողոսյանը բավականին լուրջ բիզնես անում, սկսած բանանի բիզնեսից, վերջացած այլ եւ այլ բիզնեսներով։ Ինչ վերաբերում է բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովին, ապա Գևոր Գյոզալյանը մեծ ակնկալիքներ չունի այս կառույցից։ Ես հեռու եմ մտքից, որ էթիկայի հանձնաժողովը ունի այնքան անկախություն ու ինքնուրույնություն, որ կարողանա բարձրաստիճան պաշտոնյաների հետ կապված որևէ քայլ ձեռնարկել առանց երկրի բարձրագույն իշխանության թույլտվության։ Միանշանակ էթիկայի հանձնաժողովի այդ ասածը ես չեմ կարծում, որ հիմնավոր է, այսինքն եթե օֆշորում գրանցված ինչ-որ ընկերություն է, նրանք առավել եւս պետք է հետամուտ լինեն պարզելու համար, եւ եթե մի բանը հնարավոր է լրագրողներին, ես կարծում եմ, որ քառապատիկ ավելի լծակներ ունի պետական իշխանությունը, եւ նրանց համար շատ ավելի հեշտ կարող է այդ ամենը լինել, եւ նրանք շատ հեշտությամբ կարող են պարզել դա։ Ինչ վերաբերում է պատասխանատվության հարցերին, ապա փաստաբանը նշում է, որ եթե օֆշորային նախկին սկանդալից հետո որևէ հետևանք չառաջացավ սկանդալում հայտնված անձանց համար, ապա այս դեպքում ողջունելի է գոնե պաշտոնանկությունը, թեև դա բավարար չէ։ Եվ այս փաստերը կարող են ստուգվել միայն քրեական գործի շրջանակներում, որպեսզի հասարակության մոտ այլևս որևէ հարց որևէ կասկած չլինի, որովհետև միայն այդ միջոցով ես կարող եմ հավաստիանալ, ճիշտ էին նրանք, թե սխալ էին։ Ցանկացած դեպք, երբ որ քրեական գործով չի անցնում, ցանկացած դեպք, երբ որ քրեական գործով չի ստուգվում, իմ մոտ ավելի կոնկրետ, իմ մոտ ավելի մեծանում է, որ երկիրը խրված է կոռուպցիայի մեջ, և սա համակարգային բնույթ է կրում։ Իսկ փաստաբան Տիգրան Աթանեսյանը գնումների ոլորտում շահերի բախման խնդիրները նվազագույնի հասցնելու համար միակ տարբերակը համարում է թափանցիկությունը։ Միշտ հասանելի պետք է լինեն տվյալներ այն ընկերությունների մասին, որոնք որ հաղթում են համապատասխան մրցույթներում։ Ոչ միայն անվանումը, այլ նաև սեփականատերը, սեփականատիրոջ բարեկամական կապերը որոշակի աստիճանի, ասեմ, եթե որ միլիոնավոր դոլարների ինչ-որ մատակարարման գործարքում կամ մրցույթում հաղթում է մի ընկերություն, որ ունի երկու օրվա պատմություն, իսկ հիմնադիրները կնարեք պարզապես բոմժեր են, որտեղից այդ մարդկանց այդ գումարը։ Դա արդեն պետք է լինի կասկածելի, դա պետք է ուշադրության կենտրոնում նման գործարքները պետք է չթույլատրվեն, չպետք է թույլատրվեն, այսինքն պարզ է, որ այլ մարդիկ են կանգնած, դժվար չի, ասում եք, հեծանիվ հնարել պետք չի, մեթոդները կան։ Դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունում միայն օֆշորային սկանդալով չէ, որ խնդիրներն ավարտվում են։
ԹԱԿ-ն նույնպես բազմաթիվ բացեր ունի, նշում են փաստաբանները։ Որոնք են դրանք եւ որքանով են դրանք վնասում մարդկանց համնադրական իրավունքներին։ Մանրամասն ռեպորտաժում։ Դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունում կիրառվում են երկակի ստանդարտներ, ասում է փաստաբան Արթուր Սուքիասյանը։ Այս հանգամանքն էլ իր հերթին հանգեցնում է կոռուպցիային։ Ավելի օրենքի լեզվով ասած, վարչարության հիմունքների եւ վարչական վարույթի սկզբունքների խախտում, որ միատեսակ հանգամանքների նկատմամբ տարբերակված մոտեցում է ցուցաբերվում, կոնկրետ ԴԱՀԿ ապահովող ծառայության գործունեության ոլորտում դա արտահայտվում է նրանում, որ միևնույն փաստական հանգամանքների դեպքում, օրինակ մի պարտապանի տանը կարող են գնալ գույքագրում իրականացնել, նույն դեպքում, երբ օրինակ ինքը բնակվում է ոչ իր տանը եւ պնդում է, որ սա իմ գույք չէ, իրենք ենթադրենք որոշում են, որ այդ գույքագրումը չիրականացնեն, եթե հիմնականում դրանում է արտահայտվում եւ սա ինքը լուրջ կոռուպցիոն ռիսկեր է պարունակում, որովհետեւ նման կերպ այդ տարբերակված մոտեցմամբ ցանկացած դեպքում ցանկացած անձի կարելի է ինչ որ ձեւով օգնել կամ ինչ որ բանի վրա աչքեր փակել։ Բացի այդ, փաստաբանը պնդում է, որ մարզերում ԴԱՀԿ-ի աշխատակիցները հաճախ ոչ պատշաճ են կատարում իրենց գործառույթները։ Քաղաքացուն իրավաբանական օգնություն ցուցաբերելու շրջանակներում, ինչ որ հարցում դիմել եմ նրա կատարողական վարույթից տեղեկություններ ստանալու, գրությանը չի պատասխանվել, բնականաբար դա հանգեցնում է արդեն քաղաքացու իրավունքների խախտմանը, եւ խնդրի վերաբերյալ նաեւ դիմել եմ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանին, եւ մարդու իրավունքների պաշտպան տվյալ բողոքի քննության շրջանակներում որոշում է կայացրել մարդու իրավունքների խախտում հայտնաբերելու եւ այն վերացնելու նպատակով անհրաժեշտ միջոցառումներ ձեռնարկելու առաջարկներ կայացնելու մասին։ Չնայած ասեմ, որ դրանից հետո, երբ որ ես գլխավոր հարկադիր կատարողին հարցմամբ դիմել եմ եւ փորձել եմ ճշտել, թե ինչ միջոցներ են ձեռնարկվում, այդպես էլ հստակ պատասխան չի տրվել, ստացվում է, որ որևէ միջոց այդպես է չձեռնարկվեց, որպեսզի հետագայում նման դեպքերը չկրկնվեն։ ԴՀԿ-ի ծառայողների կողմից հաճախ հարկադիր կատարման ժամկետները չեն պահպանվում, ասում է փաստաբան Ծովինար Բալայանը։ Դա արդեն զուտ օրենքի պահանջների խախտում է։ Մենակ կա երկամյա ժամկետ հարկադիր կատարողական վարույթի երկամյա ժամկետա գործում, որի ընթացքում հարկադիր կատարողը պետք է իրականացնի կատարողական գործողությունները ու ավարտի վարույթը, սակայն այդ ժամկետները չեն պահպանվում, իսկ եթե երկու ամիս անցնում է, կամ պետք է լինի գլխավոր հարկադիր կատարողի որոշումը վարույթը երկարացրելու մասին, կամ պետք է վարույթը պարզապես ավարտվի, չեն պահպանվում այդ ժամկետները առհասարակ, որ լինում է դեպքը հենց այդ պահը հարկադիր կատարողի գործողությունը բողոքարկվում է դատարան, այսինքն կա դատարանի վճիռ, սակայն վճիռը փաստաթե չի կատարվում։ Ըստ փաստաբանի հաճախ են հանդիպում դեպքեր, երբ կատարողական թերթում նշված գումարից ավելին է արգելանք դրվում պատասխանողի գույքի եւ դրամական միջոցների վրա։ Ճանապարհային ոստիկանության տուգանքներով ԴԱՀԿ ծառայողները համատարած հարուցում են կատարողական վարույթներ առանց դիտարկելու ճով որոշման իրավաչափությունը։ Շատ ժամանակ ոստիկանությունը անձին ուղարկելով տուգանքի մասին որոշումը անձը չի ստանում, ոստիկանությունը պարտավոր է դա հրապարակել պաշտոնական ծառայության հրապարակային կայքերում։ Ունեցել ենք դեպք, երբ այդ պրակտիկան չի պահպանվել, օրենքի պահանջը չի պահպանվել, հրավարտականությունը չի հրապարակել պաշտոնական ինտերնետային կայքերում, եւ այսինքն ամբողջովին չդարձած ակտը ուղարկել է հարկադիր կատարման ծառայություն, հարկադիր կատարման ծառայությունն էլ որևէ ուշադրություն չի դարձել այդ հանգամանքին։ Այնպես որ փաստաբանները հիշեցնում են ԴՀԿ-ի գործունեության ոլորտը ուղղակիորեն առնչվում է մարդկանց համանդրական իրավունքներին, թերացումներն այս ոլորտում աններելի են։ Ցանկացած խախտում, որը որ նրանք կարող են դիտարկել որպես պարզապես ընդհանցակարգային խախտում, արդյունքում հանգեցում է մարդու այո հիմնարար իրավունքների սահմանադրական իրավունքների խախտում։ Ահա այն ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։